Այսօրվա մեր թեման է օպտիկական սարքերը։ Օպտիկական սարքերն են հեռադիտակը։ Հեռադիտակը օպտիկական սարք է, որը նախատեսված է հեռավոր առարկաները դիտելու համար։ Այն բաղկացած է երկու զուգահեռ աստղադիտակներից, յուրաքանչյուր աչքի համար մեկը, ինչը թույլ է տալիս ստանալ եռաչափ տեսք։ Մանրադիտակը։ Մանրադիտակը գիտական գործիք է, որը թույլ է տալիս տեսնել չափազանց փոքր առարկաները, որոնք անտեսանելի են անզեն աչքով։ Այն օգտագործվում է ոսպնյակների համակարգ նմուշների խոշորացված պատկերներ ստանալու համար։ Աստղադիտակը։ Աստղադիտակը օպտիկական սարք է, որը օգտագործվում է երկնային մարմինները, աստղերը, մոլորակները, գալակտիկաները դիտելու համար։ Այն հավաքվում է լույս հեռավոր աղբյուրներից և ստեղծում դրանց խոշորացված պատկերը։ Խոշորացույց։ Խոշորացույցը պարզ օպտիկական սարք է, որը բաղկացած է մեկ կոր ոսպնյակից շրջանակի մեջ։ Այն օգտագործվում է փոքր առարկաները կամ տեքստը խոշորացնելու համար, դրանք ավելի հեշտ դարձնելով դիտելու համար։ Լուսանկարչական ապարատ։ Լուսանկարչական ապարատը օպտիկական սարք է, որը օգտագործվում է պատկերները, լուսանկարները գրավելու համար։ Այն աշխատում է լույսը ոսպնյակի միջոցով զգայուն միջավայրի վրա կենտրոնացնելով ֆիլմ կամ թվային սենսոր՝ պատկեր ստեղծելու համար։ Պրոյեկտոր։ Պրոյեկտորը օպտիկական սարք է, որը պատկերը կամ տեսանյութ է արտացոլում մեծ մակերեսի վրա, սովորաբար պատի կամ էկրանի։ Այն օգտագործվում է ներկայացումների, ֆիլմերի դիտման և այլ նպատակների համար՝ փոքր պատկերները մեծ չափերով ցուցադրելու համար։